Ana lungă n-ar cânde. Արդվեցիկ Գագիկ Բարսեղյանը մեծ ակնկալիքով է սկսել կարտոֆիլի բերք հավաքելը։ Գառնանը կատարած աշխատանքի արդյունքը սակայն այսպիսին է եղել։ Ամենախոշ օրն է սա։ Ասեն չի մշակել։ Բայց է մշակել է մեսա, չորը տարավ։ Չորեին էր անձրև չեկավ, այն ծաղկման սիզոնի կարտոշկի անձրև չեկավ, չորեր։ Դրա համար կարտոշկա չլա։ Եթե կարտոշկին ծաղկեց, անձրև չեկավ, դրա տակին կարտոշկա դժվար կլի։ Դե սլիտրն էլ տաս դու համտանի քթե թույնավորում համ քեզ է թույնավորում ցանած մեկ պարկ կարտոֆիլից միայն կես պարկ անասնակեր է ստացել ասում է բերքն այնքան մանր է եղել որ անգամ չի ցանկացել նորից չարչարվել ու հողի տակից հանել այն առան ջրել ու 4 մար կարտոշկայի ցանել էն էլ չի լավ էլ ասնել մոնձր պոպուկ էտա յուղացու կյանքը չարչարումա գալիս ակար կուտնա տանում անձրևնա տանում Ձուննա տանեմ, էսա գյուղացու կյանքը, աշխատում ենք, աշխատում, վերջում դատարկ մնամ, աստու հույսին ենք ապրեմ, թե կտա կտա, չիտա չիտա։ Ընդհանրապես այս տարի այգու ցամայրը բերք չի ստացել, այգում խնձորին, գույզի, ծիրանի ու շատ այլ ծառեր ունի, այս տարի սակայն միայն սալորն է բերք տվել, կարկուտն ու ցրտարությունը իրենց սև գործնարել են ասում է։ Այս տարի բացի խոտը ոչ մի բան համարյա չստացվի, չորով հավաքեցինք, բերինք տեղավորեցինք։ Աթե բան չեր լած։ Փաթեր, կորչեր, փչաներ, իսկ ստարի լրիվ են վերջի ծեղնել 4 ցամաք բերին ժողովրդը իրանց։ Որտեղ որ պետք է պետ գներ դասեցի։ Գագիկ Բարսեղյանը 40 տարի վարորդ է աշխատել, ասում է նախկինում ոչ մի բանի պակաս չեն ունեցել, հիմա հողեր ունեն, բայց տեխնիկայի ջրի բացակայության պատճառով չեն մշակում, արդվեցի այգեգործի խոսքով ջուր չլինելու պատճառով չեն կարողանում անգամ տնամերձ այգին մշակել, եթե ինչ-որ բան էլ ցանում են, ապա միայն անձրևների հույսով, այսպես է գյուղացու գործն ասում է։ Դե ես կոլխոզն եմ տեղել, սովխոզն եմ տեղել, այս երկու գյուղը միացված էր իրար, ջուրն էլ կար, ամեն ինչն էլ կար, երկու բարիքն էլ կար, Գարբաչովը քանդեց ու է սեփականաշնորհումն էլ ավ, սա ոչ թե հողը գտավ գյուղացուն, այլ գյուղացուց խլեցին հողը, սա մերը չի, հա տվել են ինձ 3 հեկտար 6000 մետր հող ունեմ, ինչի՞ սա պետք է դարել ախամբ խոպան, ոչ կարմ եմ մշակեմ, ոչ ես ոչ ես։ Ու չնայած բերք ստանալու հավանականությունը միշտ էլ 50% է եղել, այնուամենայնիվ գյուղացին ամեն տարի գումար է ծախսում ցանկսանում, ինքն էլ եկող տարի նորից կարտոֆիլ է ցանելու ու սպասելու լավ արդյունքի, մանավանդ որ գյուղում ջրագիծ են կառուցում ու արդեն հողերը որոքելու հնարավորություն կլինի։ Հովանես պապը սխալ չի գրել, մի կտոր հաց էն էլ հրե երկնքից կախված։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։